Այսօրվա մեր հարցումների թեման վաղարշաբաթի ընտրություններն են։ Մենք փորձել ենք հանդիպել քաղաքացիներին, հարցեր տալ եւ հասկանալ նրանց վերաբերմունքը ընտրությունների վերաբերյալ։ Մենք հարցում ենք իրականացնում վաղարշաբաթի ընտրությունների հետ կապված ձեր կարծիքը որպես քաղաքացի ընդհանրապես ընտրությունների եւ այսօրվա իրավիճակի մասին։ Ոնց անցյալում եղել է խալտուրաներով խապեվարությամբ ձևել են դրա։ Ինձ թվում է ապօրինի ոչինչ չի լինում հիմա։ Ես այդ կարծիքին եմ, որ ամեն ինչ օրենքով սահմանված կարգով լինում է։ Որպես քաղաքացի իմ կարծիքը ժողովուրդն է ընտրել։ Գտել է արդար ընտրությունը, ժողովուրդը համամիտ է, եթե ժողովուրդը համամիտ չներ, գներ ոտքի։ Միանշանակ անցել է ազատ, արդար ընտրություն։ Տեղյակ չեմ էլ հետաքրքրվում։ Вообще, ես ոչ մի դրության չեմ էլ մասնակցել։ Գաս հավատակից։ Որտեվ դեր ինչ որ տեսանք ես վերջի 30 տարում։ Բոլոր այդ փչանները կյանքներիցս խլեցին այդ տարիները։ Գողացան տարան։ Իմ գյոզալ տարիները թափ թփուկները բոլորը սկսած են 80-ից խափելով, կամի փչելով կյանքներս հարամեցին ինչ, դաժե հույսել չեն թողել, որ մի լավ բանի հավատակ։ Իսկ ես երկիր եկան եմ սիրում, որ երբեք չեմ թողի գնամ, թեկուզ ես թափ-թփուկների օրոք։ Չգիտեմ ոնց եք ուզում, բայց լավ կլինի ինձ հանգարց եթեր չուղարկեք, թե չէ ենքան չուզող ունեմ։ Ես տեղյակ չեմ, բայց որ ՔՊ-ից է ընտրվողն եղել, դրանից տեղյակ եմ ու չեմ դժգոհում, նույնիսկ գոհ եմ։ Ընտրությունների հետ կապված ձեր կարծիքը հայաստանյան ընտրությունները, որոնք որ իրականացվում են, ինչպես են իրականացվում եւ որպես քաղաքացի։ Գիտեք, դա հնուց եկող հիվանդություն է եղել, նույնիսկ կոմունիստների ժամանակվանից, որ շահագրգռեն մեկի օգտին քվյարկեն եւ օգտվել են այդ սովորույթից Ղարաբաղի հայ ներկայացուցիչները, որոնք ցրիկայաբար հանրապետության հերն անիծել թողել են։ Ուրիշ ասելու բան չունեմ։ Ես գիտեք, հայկական տելևիզիոնը, հայկական չեմ գնում, չեմ ուզում։ Արդեն Փաշինյան չեմ ուզում։ Գիտեք ինչ, ես տեղյակ չեմ ով է հաղթե։ Հույսով եմ, որ իրանք չեն հաղթե, որ պետք է հաղթեր։ Ի նկատի ունեմ մեր ղեկավար։ Ինչ ասեմ, եթե Էջմիածին է ծախվում, ես էլ չգիտեմ ինչ կարող է լինի այս երկրի հետ, որովհետև խաչի դեմ դուրս գալը, մեր սուրբ եկեղեցու դեմ դուրս գալը, ես գտնում եմ, որ դա դավաճանություն է ազգին։ Եվ ինչ ասեմ, ինչ ավելացնեմ, որ դուք ճիշտ հասկանաք իմ միտքը, որ մարդ պետք է հայ մնա, իր հողն ու ջուրը սիրի ու իր երկիրը պաշտպանի։ Ում էր պետք է զոհերը, որ տվեց, ում համար արեց։ Ինչ ասեմ։ Հույսով եմ, որ ազգը կզարթնի եւ կազատվենք մենք այն մարդկանցից, որոնք հայ չեն, իրանց հողն ու ջուրը չեն սիրում։ Այդքան բան կարող եմ ասեմ, այս իմ կարծիքն է։ Գաղափար չունեմ, ոչ չեմ նայում։ Իսկ ընտրությունների հետ կապված ձեր կարծիքը հայաստանյան ընտրությունների հետ կապված։ Հայաստանյան ընտրությունների կապված, ես ճիշտ ասած Հայաստանում ընտրություն չեմ տեսել, էլի։ Չեմ տեսել, ուղղակի ֆիկցիա է սա։ Ինձ տեսա թվում։ Ճիշտ ասած չեմ անում, ընտրություններին ներկա չեմ եղել, ինֆորմացիոն դաշտում ցույց են տալի, որ ամեն ինչ նորմալ է անցել, չնայած ես դրան չեմ հավատում։ Ձեր կարծիքը ընդհանրապես հայաստանյան իրականության մեջ ընտրությունների վերաբերյալ։ Շատ բացասական։ Ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Ինչքան վատ բան ասես կարող եմ ասել, բայց ցանկություն չունեմ խոսալու։ Լավ բան չեմ կարող ասեմ։ Լավ վատը լիքը։ Կարող եք արտահայտվել հենց հատկապես ընտրությունների հետ կապված ձեր կարծիքը, անկեղծ ազնիվ կարծիքը հայաստանյան ընտրությունների վերաբերյալ։ Դե ինչ ասեմ,
Սովորական ընտրությունները էլ վերևից թելադրված ժողովրդին ով է հարցնում ինչ են անում կամ հարցնում են ինչ են ուզում չեմ անում ճիշտ ասած Քույրիկ ես համաձայն եմ, բայց ես հեռու եմ տես գործից։ Ինչին եք համաձայն։ Ես ձեր ասածին համաձայն եմ, որ ինչ որ անում եք ճիշտ եք անում էլի, բայց ես հեռու եմ հոգրած չեմ կարած ես պատասխանել։ Հա լավ են արել, թող ընտրվեն, թող աշխատեն, շենացնեն մեր երկիրը։ Շնորհավորում ենք իրան։ Ձեր կարծիքը ընտրությունների լեգիտիմության, Ընտրությունները 18 թվից հետո լեգիտիմ են։ 18 թվից հետո մենք չենք կասկածում լեգիտիմության վրա։ Իմ կարծիքը շատ լավ, իմ դուրն եկել է։ Ոչ լեգիտիմ կառավարություն, ոչ լեգիտիմ ընտրություններ։ Կարճ ասած։ Իսկ այս վերջին իրադարձությունները Էջմիածնի ընտրությունների Վարչապետ ասում է, որ ինքը դեմոկրատիայի բաստիոնը, իսկ ես նկատի ունեմ, որ ոչ թե բաստիոնը, այլ բաստիլիա է դարել մեր հանրապետությունը։ Այդ դեմոկրատիան բաստիլիա բոլորին նստացնում, բոլորին վարկաբեկում, խայտարակ վիճակ։ Այդ է իմ կարծիքը։ Ես գոհ եմ արդյունքներից մի քիչ կբացեք ինչի՞ց եք գոհ։ Կարևորը որ ԿՊ-ն անց այդքան բան ուրիշ ոչ ոք չեմ կարացել մնացածը իրավունք չունեին ասելու դաժե Ավել բան էլ ինչ ասեմ ձեզ Հապի ագիշտի մխել շպրծև Լրիվ անտեղյակ եմ խաբար չեմ Իսկ ընդհանրապես հայաստանյան ընտրությունները ձեր կարծիքով ինչպես են տեղի ունենում եւ այսօրվա իրավիճակը ինչպիսին է Որպես մարդ, որ ապրում է Հայաստանում եւ բնականաբար մասնակցում է ընտրություններին Դե մեր ընտրությունն էս վերջը մաքուր ա եղել, մնացածը չեմ կարծում, որ մաքուր ա եղել Այդքանը Էս վերջի երկու ընտրությունն ա, որ մաքուր ա եղել Բանի հետ վարչապետի ընտրությունները Մնացած սաղ փողով ընտրություններ էր